Հայր, կխնդրեմ ու կաղաչեմ, որպեսզի որդուդ անունից լսես մեր աղոթքը։ Տեր, քո Սուրբ Հոգով դա առաջնորդի այս աղոթքը, որպեսզի երկինք լինի քո սուրբ կամքիդ պես ու մեր աղոթքները պատասխան ստանան։ Ներիր մեր բազում գիտակից ու անգիտակից բոլոր մեղքերի ու սխալների համար, Հայրս։ Պահիր ու պահպանիր մեզ չարից, սատանայի բոլոր հնարքներից։ Օգնիր, որ քո կամքդ կատարենք, քայլենք այնպես, որ քո առջևը շնորհք գտնենք, լինենք քեզ պիտանի ու արժանի զավակներ։ Հայր, մենք քո կարիքն ունենք, մենք քո ողորմությանդ կարիքն ունենք, մենք ներմանդ կարիքն ունենք, մենք բժշկվելու կարիք ունենք, մենք ազատագրվելու կարիք ունենք։ Դարձրու քո երեսդ ամեն մեկիս ու ամեն մեկիս ընտանիքին, ամեն մեկիս հետ խոսիր անձամբ, հանդիմանիր մեր բոլոր մեղքերն ու սխալները, լուսավորէ ամեն մեկիս միտքը, սիրտը, անձը, օգտագործիր ամեն մեկիս քո փառքիդ համար։ Այս առավոտը օրհնիր, Տերս, այս առավոտը օրհնիր, Հայրս, լուսավորէ մեր մտքերը, մեր սրտերն ու հոգիները, որպեսզի ցանկացած հարցի նայենք քո աչքերով, Տերս, որպեսզի կարողանանք քայլենք քո կամքիդ պես, մտածենք քո կամքիդ պես, երազենք քո կամքիդ պես։ Թող փառավորվի քո մեծ ու հզոր անունը, Տերերի Տեր, հզոր Աստված, թագավոր թագավորաց։ Տեր, կխնդրեմ ու կաղաչեմ, որպեսզի քո Սուրբ Հոգիդ իջեցնես հիմա ամեն մի աղոթողի վրա, որպեսզի իր կյանքի մեջ մտնի բժշկություն, իր կյանքի մեջ կա ապաշխարություն, իր կյանքի մեջ կա օրհնություններ ու փոփոխություններ։ Տերս, մենք քո կարիքն ունենք, մենք քո ներմանդ կարիքն ունենք, մենք սրբվելու կարիք ունենք։ Տեր, ողորմիր, օրհնիր ամեն մեկիս ընտանիքի անդամներին, ամեն մեկիս ընտանիքին բեր կատարյալ ապաշխարության ու ազատագրման, Տերս։ Կաղոթեմ բոլոր եկեղեցիների համար, Տերս, այն եկեղեցիները, որտեղ տիրում է հպարտությունը, ապստամբությունը, Տերս, որտեղ որ ոչ թե քո փառքդ են փնտրում, այլ իրենց փառքն են փնտրում, Տերս, որոնք որ մեծամտացել ու հպարտացել ու գոռոզացել են, Տերս, կաղաչեմ ու կխնդրեմ, որպեսզի բերես կատարյալ ապաշխարության ու ազատագրման, Տերս, ամեն մեկին անձամբ հայտնվիր, Տերս, ամեն մեկին խոնարհեցրու, Տերս, ամեն մեկին տար կատարյալ ապաշխարության, Տերս, որպեսզի եկեղեցիների մեջ գա քո սուրբ ներկայությունը, Տերս։ Շատ եկեղեցիներում դու դատարել ես այցելել, Տերս, որովհետև չկա մաքրություն ու սրբություն, Հայրս, որովհետև ամեն մեկը փնտրում է իր շահը, Տերս, բայց չի փնտրում իր եղբորն ու քրոջը, Տերս։ Հալելույա, Հիսուսս, կենդանացիր ամեն մեկիս մեջ, մաքրիր մեր մտքերը, մաքրիր մեր սրտերը, մաքրիր մեր հոգիները, որպեսզի մեր կյանքերում կա բժշկություն և հոգևոր և ֆիզիկական։ Հալելույա, Հիսուսս, հալելույա, Տերս, թող քանդվի սատանայի բոլոր կառույցները, բեշտերն ու ամրոցները, որոնք կառուցվել են ամեն մեկիս ընտանիքի անդամների շուրջը, Հիսուսի զորավոր անունով, և թող կառուցվի մեր բոլորիս ընտանիքի շուրջը Աստծո կառույցները, հրեշտակային պաշտպանությունը, Հիսուսի արյան պաշտպանությունը կրճակեմ ամեն մեկիս ընտանիքի վրա, բոլոր եկեղեցիների վրա, բոլոր խմբակների վրա, որտեղ անցկացվում են ծառայություն, որպեսզի միտքը, մարմինը չմտնի եկեղեցի, այլ դու մտնես քո սուրբ ներկայությունովդ, քո սուրբ բազուկներդ արձակես ամեն մի խմբակի անդամի վրա, որպեսզի ծառայություններ լինեն քո սուրբ կամքիդ պես։ Ողորմիր, Տերս, ողորմիր ամեն մեկիս, ողորմիր ամեն մեկիս միտքը, ողորմիր ամեն մեկիս սիրտը, քայլիր մեր միջից, մտածիր մեր միջից, երազիր մեր միջից, գործիր մեր միջից, Տերս։ Հալելույա։ Այն բոլոր կառույցները, որոնք կառուցվել են մեր կյանքերում սատանայի միջոցով, ես քանդում եմ արմատը Հիսուսի զորավոր անունով, մեր ընտանիքներից, մեր եկեղեցիներից, մեր կյանքերից, մեր բանակից։ Փառք ես, փառք ես, փառք ես, Հիսուսս, փառք ես Տերս հավիտենականության Հայր։ Ես կաղոթեմ բոլոր երգիչների, դերասանների համար, որպեսզի դու բոլորին տանես ապաշխարության, Տերս, որպեսզի նրանց էլ այցելես, Տերս, որպեսզի նրանց էլ բերես ապաշխարության, Տերս, որպեսզի նրանք էլ փնտրեն քո երեսը, Տերս, ոչ թե փառք ու դիրք փնտրեն, Տերս, որը ունայն է, Տերս, այլ իրանք փնտրեն քո սուրբ երեսը, Հայրս։ Հալելույա, Հիսուս, կենդանի արքա, փառքերի ես արժանի։ Հալելույա, Հիսուս, հալելույա, Հիսուս։ Քո ներկայությունդ այստեղ է, Տեր։ Հալելույա, հալելույա, Հիսուս։ Փառք ես, փառք ես, իմ Հիսուս, փառք ես, Տեր իմ լույս, փառք ես, իմ Աստված, փառք ես, իմ արքա։ Հալելույա, փառք քեզ, փառք քեզ, պատիվ, գոհություն, շնորհակալություն քեզ։ Արժանի ես փառքերի Տերս, արժանի ես պատվի Տերս, դու լույսն ես մեր կյանքի, դու հույսն ես մեր սրտի, փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ, այսօրվա հիանալի օրվա համար փառք քեզ, փառք քեզ, քո վրանները տարածեցիր մեր ընտանիքի անդամների վրա, շնորհակալ ենք, որ քո վրանները տարածեցիր մեր եկեղեցիների վրա, շնորհակալ եմ, որ քո վրանները տարածեցիր մեր խմբակների անդամների վրա, շնորհակալ եմ, որ քո վրանները տարածեցիր բոլոր երգիչների ու դերասանների վրա, թող փառավորվի քո սուրբ անունդ, շնորհակալ եմ, որ քո վրաններդ կտարածես բոլոր բանակի վրա, որպեսզի պաշտպանված լինես սատանայի բոլոր հարձակումներից, Տերս։ Հալելույա, Հիսուս, հալելույա, իմ Տեր, հալելույա, Հիսուս, հալելույա, իմ Տեր։ Խոնարհվում եմ քո առաջ, փառք եմ տալիս քեզ, Աստված, օրհնում եմ քո սուրբ անունդ հավիտյան։ Փառք եմ տալիս քեզ, արքա, փառք եմ տալիս քեզ, իմ Աստված, փառք եմ տալիս, փառք եմ տալիս, իմ Սուրբ Հայր։ Հալելույա, Հիսուսս, փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ, արժանի ես փառքերի, արժանի ես պատվի, եւ հիմա, եւ մինչեւ հավիտյան օրեր։ Հայր մեր, որ երկնքումն ես, սուրբ թող լինի քո անունը, քո թագավորությունը թող գա, քո կամքը թող լինի երկրի վրա, ինչպես որ երկնքումն է։ Մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, ներիր մեր մեղքերը, ինչպես մենք էլ կներենք մեզ պարտականներին, եւ մի տար մեզ փորձության, այլ փրկիր մեզ չարից, որովհետեւ քոնն է թագավորությունը եւ զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենից։ Ամեն։